Բոլոր տանիքներն էլ կաթում են, այնց տուն չկա, որ տանիքները նորմալ լինի։ Բոլոր տանիքներն էլ կաթում են։ Ընտրությունից ընտրությունի գալիս են, սուտ խոստումներ տալիս, գնում։ Այդպես էլ մեր խնդիրները մնում է անլուծելի։ Երկու տարի առաջ կարկուտը երբ եկավ, լրիվ տները կարելի է ասած, որ ամենքի մի հատ սենյակում մի հինգ հատ վաննա կար տիրեց։ Նկարում են, կամ են այսօր ասում են, լավ, ես ա մի քանի օր հետո մարդ կուղարկեք, կիկյան կտեսնան։ Մարդը լա կամ տեսնում, այդ մարդը կամ եկած կամ չի եկած, ինչ տարբերություն։ Համայնքը այդքան ռեսուրս չունի, որ միանգամից բոլոր խնդիրները կարող են լուծվել։ Որոտանում եթե տարիներ առաջ 30-40 խնդիր էին ներկայացնում մեր բնակիչները, այս պահի դրությամբ ընդամենը 3-4 խնդիր է մնացել, որ պետք է լուծվի։ Առաջիկայում կվերանորոգվի գյուղապետարանը, վարչական շենքը, այս պահի դրությամբ գոյություն ունեցող Բարձրավանի շենքի ավարտից հետո այնտեղ կսկսենք վերանորոգումը։ Հաջորդ փուլով տանիքները կվերանորոգվեն բազմաբնակարան շենքերի և ընդհանուր շենքերը կապիտալ կվերանորոգվեն, քանի որ ինքը սահմանամերձ է և մենք նույնպես կարծում ենք, որ դա այո, համայնքապետարանը կառավարության հետ սուբվենցիայով պետք է դա լուծի։ Գյուղը ոչ հայփոստ ունի, ոչ գյուղապետարան ունի, ոչ մի բան չունի։ Գոնե տարին մի բան, մի լավ բան անեն գյուղի համար, մենք գոհ կլինենք, գոնե տարին մի բան։ Զալը կա, չի աշխատում, փոստը կա, չի աշխատում նորմալ, գյուղապետարանը կա, նորմալ չի աշխատում, ոչ թե չի աշխատում, տեղ չունեն ժողովրդին աշխատելու։ Զալը ունենք, սեղանները կա, աման չավանը քչացել ա, ατε ամեն ինչ ժամանակի իրան լիմիտը բացել ա, տենց ասեմ։ Հիմի պետք ա վերանորոգել։ Մեկ ասում եք չունեք, պետք ա վերանորոգել։ Գյուղապետարանն ա, փոշտով է ժողովուրդ ասում են, ուրախության զալն ա, վերանորոգման կարիք ունի, ասում չի չունենք։ Ունենք, բայց վերանորոգման կարիք ունի։ Ինչ վերաբերում է հանդիսությունների սրահին, այս պահի դրությամբ առաջիկայում գոնե մենք չենք պլանավորում, որովհետև համայնքը այդ ծավալով բոլոր ինը գյուղերում և Գորիս համայնքում այդքան մեծ ծավալով չի կարող շինարարություն անել։ Այս պահի դրությամբ մի քանի միլիարդի սուբվենցիա ունենք միայն և միջազգային գործընկերների հետ ունենք, մոտ 3 միլիարդի հենց այս պահի դրությամբ աշխատանք է կատարվում։ Այսինքն դա կմնա հաջորդիվ, ես կարծում եմ, որ այս պահին առաջնահերթությունը պետք է տրվի վարչական շենքի վերանորոգմանը և բազմաբնակարան շենքերի վերանորոգմանը։